Ստեղծել եմ Տավիղ բրենդը հայկական մրգերից, խմիչքներ ենք ստանում, թութ, ծիրան, խաղող, խնձոր։ Համավարակի ժամանակ ձեռք բերեցի առաջի թորման սարքը։ Այն ինչը որ ստացա, միտք տվեց, որ սա կարելի է բիզնեսի վերածել։ Ֆիրման գրանցեցինք, բրենդը գրանցեցինք, Տավիղը։ Տավիղը պարզ լարային նվագարանից այսօր մեզ է հասել որպես կատարյալ փառահեղ գործիք։ Օղիներն էլ էլի մարդիկ շատ վաղուց թորել են ու գնալով զարգացել է, այսօր մենք կարող ենք տեխնոլոգիապես ավելի կատարյալ խմիչքներ ստանանք։ Այս զուգահեռն եմ անցկացրել, նաև մեր մրգերը դրախտային են, տավիղի ելևէջներն էլ դրախտային, մեր խմիչքներն էլ ոնց որ կապվել է դրա հետ։ Բոլոր մրգերը չեն, որ տեսքով են ու շատ արագ կվաճառվեն կամ ճանապարհ կգնան, այսինքն այն գերհասունացած միրգը, մի փոքր թեկուզ անտեսք միրգը, օրինակի համար, բայց առողջ իհարկե միրգը, պետք է միշտ պատրաստ լինենք, վերամշակենք։ Միրգը սկզբից աղացվում է, ջարդվում է, պոմպով տեղափոխվում է մյուս սարքավորման մեջ, ազատվում ենք կեղևից, կորիզից, պոչից ու խմորման է գնում մաքուր հյութը ու պտղամիսը։ Մեր առանձնահատկություններից մեկը նաև դա է, որ կեղևը, կուտը, պոչը խմորմանը չի մասնակցում։ Լավ օղին համակարգված քայլերի հաջորդականություն է, որ միտը մի բան հանկարծ բաց թողեցիր, ու արդեն կարող է անվերադարձ կորցնես, անընդհատ ուշադրություն ա ուզում, որտեվ հետո քեզ չի օգնելու ոչ մի ֆիլտրացիա, ոչ մի բան։ Մենք 5 տարի է այդ ճանապարհն ենք անցնում, անընդհատ կատարելագործում ենք, անընդհատ ինչ-որ բան ավելացնում ենք։ Մեր հիմնական վաճառքները հորեկա սեգմենտի հետ է, ռեստորաններում է, մեր էջով գտնում են մեզ, պատվիրում են։ Լավագույն գինի արտադրող երկրները նաև այլ հետաքրքիր խմիչքներ էլ ունեն ու պետք չի անտեսել այս տեսակ խմիչքը, սա մեր ազգային խմիչքն է ու պատահական չի, որ պետությունը ճանաչել է մրգային օղին որպես ազգային ոչ նյութական բարիք։ Սա այն խմիչքն է, որ ուզում ես նախ ձեռքերիդ մեջ իրան մի հատ տաքացնես, ջերմացնես, իրա բույրը զգաս ու կումերով վայելես իրան։ Ես միշտ ասում եմ, որ մեծ բան չեմ անում, ընդամենը մեր պապերի խմած, ստեղծած խմիչքն ենք փորձում ստանանք։ Ուղղակի ջանք ու միջոց չենք խնայում իրան անընդհատ կատարելագործել, նոր տեխնոլոգիաներ բերել, որ կարողանանք ավելի դյուրամարս, թեթև խմվող, հումքին բնորոշ բույրի ու համի ու ամենակարևորը անվնաս խմիչք ստանանք։